Մենք հայ ժողովուրդ ենք, կրոնին սիրող մարդիկ ենք եղել, միշտ էլ պաշտպանել ենք մեր կրոնը։ Մնում է մադասերունդին, որ նորից իրենք պաշտպանեն, ժառանգաբար անցնի այն լավը, ինչ որ մենք ունեցել ենք մեր մեծերից շարունակում։ Մեր հավատքը ի սկզբանե դարձավ նաև պատճառ գրերի գյուտի, այն առումով, որ մենք պարտադիր պիտի հասկանայինք Սուրբ Գիրքը։ Եվ մեր այսքան ժամանակ, որքան մենք հավատքի ուժով մեր ուխտագնացությունը անում մենք հանդիպում ենք հավատքի ամրագրման պատկերներին։ Սուրբ գրքերը, նարեկացիները, աղոթագրքերը, վկայարանները, մենք հանդիպում ենք հմայիլները, խաչքարերը, էլի քարի վրա դրոշմված գիրն է։ Երբ գալիս ենք հավատքի ուժի զորությանը, որպեսզի հասկանանք, թե դա ինչ է, կարող ենք ասել, որ ամեն դեպքում նույնիսկ եթե մարդ չունի ինտելեկտուալ այն աստիճանը, որպեսզի հասկանա այդ գրի միջի ուժը, միևնույն է, եթե նա կարդա ու ճանաչի, ապա կունենա այդ զորությունը, կունենա բժշկություն, կունենա հավատքի նոր բացահայտում։ Բնականաբար հավատքը կա բնական հավատք, որով օժտված է յուրաքանչյուր անձնավորություն։ Կա աստվածային հավատք, երբ որ մկրտությամբ անձին շնորհվում է հավատքի շնորհը։ Եվ երկու դեպքում էլ հավատքը կարիք ունի զարգացման, համապատասխան սննդի։ Հոգևոր կյանքն է այդ սնունդը, որով հավատքը դառնում է գիտակցված։ Բայց շատ հաճախ մեր ժողովրդի զավակները մկրտվելով հեռու են մնում հոգևոր կրթությունից եւ բնականաբար իրենց հավատքը աճեցնում են յուրովի եւ ահա այդ հավատքն է, որ ծնում է այդպիսի ժողովրդական սուրբերի, ովքեր 70 տարիների ընթացքում եւ եկեղեցու բերանը փակված էր ի Հայաստանս, ժողովուրդը ինքնուրույնաբար աճեցրել է իր հոգևոր կյանքը, զարգացրել է իր հոգևոր կյանքը եւ նաեւ չի դադարել իր հարազատ եկեղեցիներ այցելելուց։ Մենք այսօր գնում ենք փնտրելու մեզ եւ գտնելու մեզ մեր արմատները ընդհանրապես եւ մեկուսացումը եւ ուխտագնացությունը մեկ ընդհանրություն ունի։ Դու գնում ես առաջ վերադառնալով քեզ։ Սա հետաքրքիր մի փաստ է, երբ մարդը ինքնաճանաչողության համար երբեք չի կարող նայել լոկ ապագային։ Նա միշտ պետք է ունենա իր մի ոտք անցյալում ու հասկանա ով էր ինքը։ Դեռ վաղ միջնադարում հայոց գրերի գյուտից հետո, երբ որ մեծ հայքի թագավորության տարածքում, նույնիսկ արդեն բաժանված հայքի տարածքում Բյուզանդիոնի տիրապետության գտնվող հատվածում իրավունք ստացվեց շնորհիվ Սահակ Պարթև Հայրապետի եւ Սուրբ Մեսրոպ Մաշտոցի դպրոցներ բանալ, բայց այդ դպրոցները չէին բացվում միայն հոգևորականներ պատրաստելու համար, այլ նպատակը ժողովրդին կրթելն էր։ Եվ մեր եկեղեցին դեռ վաղ միջնադարից ավետարանը, Սուրբ Գիրքը, եկեղեցու գիտելիքը չէր պատնեշել հավատացյալներից, համարելով ինչ որ խորհրդավոր մի բան, որ միայն եկեղեցական իրավունք ունի դիպչելու, բանալու։ Նա առատորեն բաշխել էր իր ժողովրդին։ Եվ դրանով նաև այդ գիտակցությունը, այդ հիշողությունը ամրապնդվեց ժողովրդի մեջ եւ երբ որ մենք ունեցանք պատմության ընթացքին այդ ժամանակները, երբ որ չկար եւ պետականություն եւ եկեղեցին էր, այսպես ասած, անդամահատված վիճակում,
ազատորեն չգործելու առումով տարբեր իշխանությունների ենթակայության ներքո ժողովուրդն էր իր հավատքը պահում եւ ժողովուրդն էր կարողանում տերը լինել այն ժառանգության, որ ավանդաբար ստացել էր իր նախնիներից։ Նույնը այսօր է տեղի ունենում, հակառակ այն բանի, որ կանգուն է հայոց պետությունը եւ ազատ է հայոց եկեղեցին, բայց առանց ժողովրդի այդ հիշողությունը որևէ մեկին օգտակարություն չի կարող բերել։ Այո, եւ ի վերջո հավատքի ուժը եռակողմ է, այսպես ասենք, եկեղեցի, ժողովուրդ, որը գնում է դեպի վեր Աստված։ Այսինքն Սուրբ Երրորդություն, ես չհամարձակվեցի ասել։ Մենք հիմա գնում ենք Ապարանին մոտ գտնվող Մուլքի գյուղը, որը ունի հետաքրքիր պատմություն, առհասարակ Արագածոտնի մարզը առանձնահատուկ հավատ ունի, ասես։ Եվ ես ամեն անգամ զարմանում եմ, թե ինչ քանակի եւ ինչ խորության սրբատեղիներ, մասունքներ, սուրբավետարաններ եւ դրանց հետ կապված պատմություններ կան հենց այս մարզում։ Իդեպ մենք հիմա ընթանում ենք ու ես տեսա այնտեղ Սարի գլխին դրված խաչը։ Այո, մենք նաև անդրադառնանք այս խաչին։ Թվում է թե հայկական իրականության մեջ մի նոր բան է։ Բազմակողմ խաչ է։ Եվ ընդհանրապես բարձունքների վրա խաչեր կանգնացնել, բայց հիշենք, որ առաջին այդպիսի խաչը նշանավոր օդյաց խաչն է, որ կանգնացրեցին Բարդուղիմեոս ու Թադեոս առաքյալները, երբ Հայաստանում հանդիպեցին իրար երկարաշրջության ճանապարհին։ Եվ կանգնացրեցին խաչ եւ գիշերեցին այդ խաչի տակ, այսինքն օթենավանեցին խաչի տակ, խաչի հովանու ներքո եւ տարածք այդ օթյաց խաչ նշանավոր սրբատեղին, որ մենք ունենք, այսինքն այսպիսի խաչերով խաչի հովանու տակ առնել երկիրը, հա, անընդհատ պահել այդ խաչի հովանու տակ 1829, հա, թվականին։ Ադրիանապոլսի պայմանագրից հետո շատերը տեղափոխությունների արդյունքում իրենց հետ ինչպես հարկներ եւ ինչպես պետք է որ լինի իսկական քրիստոնյան, իրենց հետ տեղափոխում էին առաջին հերթին սրբազան մասունքներ, սուրբ ավետարաններ եւ այն ամենը, ինչ հավատքի, քրիստոնեության ու հայության ապացույցներ ու խորհրդանիշ է։ Եվ այդպիսի մի վայր ենք մենք հիմա գնում, խոսեցինք Մուլքից, Տեր Պողոսյանների ընտանիքը, որը Մուշից այս կողմ տեղափոխված մի ընտանիք էր, իր հետ բերել էր Սուրբ Գևորգից, Մուշի Սուրբ Գևորգ եկեղեցուց, նաև նշենք, որ ընտանիքը քահանաների ընտանիք է, երկու եղբայրներ, որոնք երկուսն արդեն ազգանուններ եւ երկու քահանաներ, որոնք վերաբնակվել են այստեղ եւ հետո արդեն սկզբում կարծեմ եկել են Պեմզաշեն, Շիրակի մարզ, որից հետո արդեն Իջմիածնի ուղղորդությամբ նշանակվել է քահանաներից մեկը այստեղ եւ գալով Սուրբ Աստվածածին եկեղեցին, Մուլքի գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցին, այդ սրբությունները իր հետ բերել է, նաեւ սա էլի մի հետաքրքիր կամուրջ է, հա, մեզ կամուրջում Արևմտյան Հայաստանի նաև սրբություններով ենք մենք կապված այդ հողին։ Իհարկե առաջնահերթորեն մենք ուխտի ենք գնում այդ սրբություններին, բայց նաև մի տեսակ հայրենիքի մասունքներ են արդեն դրանք մեզ համար, սրբազան հայրենիքի եւ նրանց միջոցով այդ արմատին վերադառնալն է, ինչ որ ասեցիր, որ մենք այնտեղից սնվում ենք։ Եվ ուխտի գնալիս էլ, չէ, կամ անգամ ամենասովորական թվացող Կիրակնորյա պատարագին մասնակցելիս, երբ դու ստանում ես հաղորդություն, դու նորից վերադառնում ես քո նախնական մաքուր էությանը, որից հետո իհարկե ունես հնարավորություն քեզ Աստծո կողմից տրված չմեղսագործելու, լինելու առավել քրիստոնավայել ապրող կյանքով մեկը, բայց Քրիստոսի մարդեղության պատմությունն էլ կարող ենք անդրադառնալ, որ նրա մարդեղան եւ ադամական մեղքից մաքրելը մարդկությունը այն դրախտում ապրող Ադամի վիճակին վերադարձն է։ Մենք այսինքն հաղորդվելով, մաքրվելով վերադառնում ենք ադամական վիճակին, ադամական վիճակ ասելով նկատի ունենք ոչ մեղք գործել, այլ դրախտաբնակ մարդու վիճակին, որը Աստծո ներկայության մեջ է եւ այդ հաղորդվելով մենք այդ Աստծո ներկայության մեջ ենք։ Առհասարակ մասունքները մեր հին մասունքարանների մեջ այնպես են ամփոփվել, որ տեսանելի չեն եղել։ Թե որ մասն է դրված այդ մասունքարանի մեջ ոսկորի, որ կտորն է դրված։
կդժվարանամ ասել, թե ինչ տրամաբանությամբ են այդպես վարվել, բայց ենթադրելի է, որ չեն փորձել հավատքը նյութականացնել, այլ փորձել են առարկայի միջոցով մարդու հավատքը եւ անձի ամբողջ ուշադրությունը ուղղորդել դեպի երկինք, դեպի Աստված։ Եկեղեցու կյանքում, հոգևոր կյանքում մանավանդ մասունքների հետ առնչվելիս անձը չպետք է հավատքը նյութականացնի, ընդհակառակը այդ առարկայի միջոցով նա պետք է ձգտի հարաբերվել աննյութական Աստծո հետ եւ ինչպես Աստված է պատվիրում մեզ հոգով եւ ճշմարտությամբ իրեն երկրպագելու, այդ մասունքների հետ առնչվելիս այդ ճշմարտությունն է, որ պիտի տիրի քրիստոնյային եւ բացի նրա սիրտը եւ ուղղորդի դեպի երկինք։ Մասունքները մեզ համար ընդհանրապես կամուրջ են Աստծո հետ կապվելու սուրբերի բարեխոսությամբ։ Մասունքները որպես նյութական առարկաներ իրենք ոչինչ չեն կարող տալ մարդուն առանց Աստծո շնորհների, ներգործության եւ մարդու հավատքի, որովհետեւ մասունքները անշունչ առարկաներ են, բայց որովհետեւ պատկանում են կոնկրետ սուրբի, որ իր կենթանության ժամանակ ներգործել է Աստծո շնորհների զորությամբ, Աստծո ողորմությամբ այդ սուրբերի վախճանից կամ նահատակությունից հետո նույն շնորհը փոխանցվել է նրանց ոսկորներին, նրանց աճյուններին, ի մխիթարություն եւ ի զորացումը զինվորյալ եկեղեցու։ Սուրբ Գևորգ Զորավարի մասունքն է ամփոփված, մասունքարանը 20-րդ դարի երկրորդ կեսին Մայրաթոր Սուրբ Էջմիածին է բերվել Թբիլիսի Սուրբ Գևորգ վանքից այդ օրերի առաջնորդի նախաձեռնությամբ, որպես ընծա երջանկայեշատակ Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսին։ Այստեղ նույնպես խաչ մասունքարանի մեջ ամփոփված է Սուրբ Գևորգ Զորավարի մասունքը։ Հենց այս թանգարանի մեջ Գանձատանը պահվող շատ մասունքարաններ, եկեղեցական արվեստի գործեր բերվել են Արևմտյան Հայաստանից։ Հասանք մուլքի եւ այս պահին ուղևորվում ենք դեպի այդ տնամերձ մատուռը եւ հետաքրքիր փաստ ընդհանրապես ապարանցիները գլոբալ շատ հավատավոր են եւ Բաշապարանի հերոսամարտերն էլ չէ, ասես խոսում են հավատքի ուժի ու խաչի ուժով ամրության, խաչի, որի մի ծայրը սուր է իր պայքարով եւ իր հաղթանակով, իր սրբազան հողի համար պաշտպանությամբ եւ իր հավատքով առ Աստված, որը պետք է իր հովանու տակ պահի եւ փաստացի մենք դա տեսնում ենք։ Փաստացի։ Եվ նաեւ այն Արևմտյան Հայաստանը կորցրած ժողովուրդն է, հա վերաբնակեցվածներն են, որոնք այդ հիշողությունը ունեն կորստի եւ այլևս կորստի պատրաստ չեն։ Հիմնականում կորստի պատրաստ չեն, այլ Սասունից որոշ դեպքերում իդե Բայազետից էլ այստեղ կան շատ վերաբնակեցվածներ։ Սուրբ Գևորգը ինչի պաշտպանն էր, ինչի խորհրդանիշն էր։ Սուրբ Գևորգը այն զորավար սուրբերից մեկն է, ով նահատակվեց հանուն քրիստոնեական հավատքի։ Եվ որովհետև մեր ժողովուրդն էլ շատ հաճախ տարբեր պատճառներով իրեն պաշտպանելու խնդիր է ունեցել, այդ առումով Սուրբ Գևորգի, Սուրբ Սարգիս Զորավարի հանդեպ վերաբերմունքը եղել է յուրահատուկ, բացառիկ, որպեսզի նրանք ինչպես հավատքի բարի պատերազմը մղելիս կարողացան հաղթել, այնպես էլ իրենց բարեխոսությամբ մեզ համար առ Աստված միջնորդեն, որպեսզի Տերը զորացնի մեզ մեր գոյամարտում հաղթելու համար եւ մեր հավատքի զորությունն անսասան պահելու համար։ Այս է բացատրությունը թերևս այն մեծ ժողովրդականության, որ վայելում է Սուրբ Գևորգը եւ կամ Սուրբ Սարգիս Զորավարը
իմեջ հայ ժողովրդյան։ Գուցե դա է պատճառը, որ Վաշ ապարանում էլ հերոսամարտի ժամանակ եղել է Սուրբ Գևորգը որպես շատ կարևոր մի խորհրդանիշ սուրբ, պաշտպանող սուրբ։ Միանշանակ Եվ ասում են, որ իդեպ նաև ապրիլյան դեպքերին ապարանից գնացած բոլոր զինվորները վերադարձել են, այսինքն վիրավոր եղել է, բայց կորուստ չեն ունեցել։ Եվ նրանք դա ասում են հավատքի ուժով։ Եվ մեր ժողովուրդը եւ տարբեր ժողովուրդներ, ովքեր Սուրբ Գևորգի հանդեպ ունեն բացառիկ ջերմեռանդություն, իրենց պատմությամբ հաստել են այդ հետևանքը Սուրբ Գևորգի բարեխոսության։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք շատ։ Մենք ճիշտն ասած եկել ենք ուխտագնացության ու եկանք հասանք առաջին հերթին այս մատուրը։ Հայրիկ ջան, մատուրի մասին կպատմեք մեզ։ Նախ երբ քանդվեց։ Քանդվել է նախքան պատերազմից հետո քանդվեց, այսինքն խոնարհվեց։ Անցյալ տարի իբարս մեր Տեր հայրի, Տեր Մուշեի նրա միջնորդությամբ վերակառուցեցին։ Շատ շնորհակալություն իրանց, շատ շնորհակալություն ձեզ, որ հետաքրքրվում եք հնությունով։ Մենք ուխտագնացության ենք եկել, հայրիկ ջան, ձեզ ենք շնորհակալ, որ պահպանում եք։ Մենք հայ ժողովուրդ ենք, կրոնին սիրող մարդիկ ենք եղել, միշտ էլ պաշտպանել ենք մեր կրոնը։ Մնում է մադասերունդին, որ նորից իրենք պաշտպանեն, ժառանգաբար անցնի այն լավը, ինչ որ մենք ունեցել ենք մեր մեծերից շարունակել ենք։ Պապի, իսկ ո՞նց է, որ այս տարածքում այսքան հավատավոր մարդ կա ու այսքան լուրջ սրբատեղիներ։ Ի՞նչն է ուժը։ Գալիս է նրանից, որ մեր Աբուպաբերը մեծերը գաղթելով Ալաշկերտից այնտեղի գյուղից որ եկել են, հիմնական այս աղբյուրի վրա են կետը դրել, այստեղ են շարունակել բնակությունը 1828 թվին։ Եվ գնալով հավատացել են միայն կրոնին։ Դրա համար էլ այդ կրոնը ամրացել է մեր հատկապես Աբարանի տարածքի ժողովրդի մեջ եւ պաշտում ենք եւ հարգում ենք եւ այցելում ենք, այնպես որ կրոնը մեր հույսը հավատն է։ Եկեղեցուց մենակ, բայց ամբողջ կլոր տարածքն է մնացել։ Վախ, կլոր։ Հա, ինքն է եղել մենակ, գյուղի մեծերը։ Էսի չխոնորան։ 40 տարի առաջ գյուղի մեծերն եկել են, Պուճուր է եղել տարածքը։ Իրանք վերանորոգեցին հնություն պահպանելու համար, հավաքվեցին, վերանորոգեցին։ Ու ընթացքում սենց արկեցին։ Նաև Խորանի այդ կողքիսուները պահպանել, այսինքն այսքանից։ Ու ես էլ հիշում եմ, որ կեսուրս է եղել, ես ուրիշ տեղից եմ եղել, այն նկարը որ կա, Քահանայի, հա, ինքը ես որ հարց եկա, Խորեն պապի ունենք ստե մի հատ, ներքևում էր ապրում, Զավեն պապի հետ։ Ինքը այդ նկարը բերեց, ասեց, այս իմ պապից պապին մնացել է հիշատակ, ես հիշում եմ, որ ինքը այս եկեղեցում է աշխատել։ Այս եկեղեցին Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին է։ Ես ոնց հարց եկել եմ, ուրիշ տեղից եկել եմ, հիշում եմ, որ ասում են, սա Սուրբ Մարիամ եկեղեցին է եղել։ Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցի են եղել ուղղորդված Տեր Պողոսյանների ընտանիքը, չէ, որոնք բերել են Սուրբ Գևորգից մշից բերված Սուրբ մասունքները։ Հետո իրանք Սուրբ Գևորգ ներքևը ունեն, դա արդեն իրանք հիմքն են դրել էլի, ոնց որ ասած սրա կեսը ներքևի մասն են տարել է։ Տան մեջ է ինքը ներքև։ Այս կլոր մասնունքը հենց հիմքից ինքն է եղել։ Սա եկեղեցու խորանն է, որը 16-րդ դարի է, այսինքն մինչև Տեր Պողոսյանների գալը եկեղեցին եղել է, որտեղ Էջմիածնից նշանակվել է այստեղ եղբայրներից մեկը, քահանա եղբայրներից մեկը, որոնք մշից եկած են 1820։ Ինքն էլ իրանց նկարներից մեկն է եղել իրանց։ Դուք կողքի տանն եք ապրում։ Հա, անմիջապես հարևանությամբ։ Շնորհակալություն իրան, որ միշտ մաքրում, մաքուրապահում, Խնամքը ձեզ վրա է։ Հա, ես Իսկ դուք ձեզ վրա, ձեր ընտանիքի վրա զգացել եք այս Սուրբ տեղի ազդեցությունը։ այո, շատ։ Փաստերով, Շատ, դեպքերով։ այո, դեպքերով, փաստերով։ Սա ավազան է։ Հա, այդ լողացնելու, կնուկ հանելու Ավազանն է։ Սուրբ Մարիամ օրինակ երբևէ ձեր երազներում եկել է։ չեմ կարող այտենց բան անեմ,
բայց ասենք զգացել եմ, ես ինքը զգացել եմ իր ներկայությունը, իր գոյությունը ես զգացել եմ, որտեղ ես մի ժամանակ տանից շատ հեռու եմ եղել ստից։ Գիտեք, Խաբարովսկում եմ եղել, Բերովեջան քաղաքում եմ ապրել։ Դե նենց մի մոմենտ հաստատվել, որ շատ նեղություն եմ ունեցել, ոնց որ ասած ինչ որ պատկերներ տեսնելով, հա, հերվից հերու աղոթելով։ Հերվից հերու աղոթելով, պատկերներ տեսնելով, ասենք ինչ որ մի ելք գտել եմ, էլի, ինչ որ մի պահպանություն, ինչ որ մի բան եղել է։ Հա, ես հավատում եմ։ Ես էլ եմ շատ հավատում։ Սուրբ Տիրամայրը իմ կյանքում օրինակ շատ մեծ հրաշագործություններ է արել, որտեղ երբ որ մայրս կորցնում, դու ունես մենակ մի ճանապարհ սփոփվելու։ Ես շատ ծանր վիրահատություն եմ տարել։ Ու մտածելով, որ կարող է մահանամ, ոնց ասած, տենց են ասել, էլի, կարող է ինքը մահանա, էլի, վիրահատությունից դուրս չգա։ Բայց ոնց ասած, այդ վիրահատության առաջ օրը ես երազ եմ տեսել, ու դրանից հետո ես արթնացա, ասի, որ ինձ ոչ մի բան չի պատահել։ Ես շատ ծանր վիրահատություն եմ տարել, ասենք մտածելով, որ ամուսնուս ասել է, ինքը չի փրկվի, ինքը կմահանա։ Մենք իրան չենք կարող, էլի, այդքան երկար կյանք տանք։ Շատ ասենք աղջիկս փոքր է եղել, մտածելով, որ մի 6 ամսական է, դե ամուսինս էլ մտածելով, խնդրելով, որ գոնե ասենք, ունենց արեք, որ գոնե երեխի մի տարի լրանա կամ բան, ու հետո արթնացա, ասինեց, որ ինձ ոչ մի բան չի պատահի։ Ու հենց տենց էլ հողա։ Բժիշկն ասեց, որ ինքը վիրահատությունից հետո 100 տարի կյանք ունի։ Տիկին Ռոզա, շատ շնորհակալ եմ նախ պատմությունները պատմելու համար։ Ձեր թորների հետ գալիս եք այստեղ օրինակ։ Պատմեք նրանց։ Հա, իմ թորները գալիս են։ Նախ անցյալ տարի փոքր մեծ թորնիկս կա, ում ներքև էստեղ խաչքար կա։ Նայում եք, իսկ խաչքարը։ Ինքը ստե քչփորում էր, խաղում էր, տատիկ, տես խաչ եմ գտել, հետո ստեից կոպեկ գտավ ինքը։ Վայ։ Չգիտեմ ինչ հնուց մնացած կոպետ։ Ինքը տարել է դպրոց, իր ուսուցչուհին ցույց էր տվել, ասել շատ հին փող է ինքը։ Հին գումար է, էլի տենց։ Սա այս մեր առաջին քահանայի նկարն է, որը այստեղ է եղել ծառայող, եւ ինչպես տեսնում եք, պահել են ու մինչև հիմա կախված է։ Ես ոնց հասկացա, մենք տեսնում ենք նաև ամենայն հայոց կաթողիկոսի պատկերը այստեղ, մենք տեսնում ենք ժողովրդական էլի հավատամքի նշաններ, դրսևորումներ, վահե։ Ինչպես ամենուրեք։ Եվ բաց չի, ինչպես ասում են մեր աստվածաբանները, այդ պորտալարը ժողովրդական հավատքի չպետք է երբևէ կտրվի, էլի։ Այդ շատ կարևոր է։ Ինքը շատ մեծ տարածք է եղել Հովհաննեսյան, այն ներքևի տները, այգիները, այս ամբողջը եղել է իր տարածքը։ Այս եկեղեցին է իր աղբյուրով, հետևի ջուր է գնում։ Այս տակից գալիս է, եկեղեցու տակից այն կողմից արդեն ջուրը դուրս է գալիս։ Եվ գնում է դեպի գյուղը, ամբողջ գյուղը այս ջուրն է օգտագործում խմելու համար։ Շնորհակալ եմ շատ։ Դուք ունեք լավ ջուր, սուրբ ջուր, մաքուր ջուր։ Եվ տեսնում եմ աստիճանները, լրիվ տեղական արտադրության աստիճաններ են։ Ես ձեզ ասեմ, որ իսկական ու լավ ջրի համար մարդ միշտ պետք է անցնի ճանապարհ։ Իսկ երբ որ եկեղեցու տակից է ջուրը բխում, վայ, մենք ունենք հետաքրքիր փաստ, որ մեր բոլոր եկեղեցիների կողքին կա աղբյուր կամ ջուր, որը տակից է բխում։ Եվ մեջ, Գեղարդիվանում։ Սուրբ Էջմիածնի տաճարի ներսում էլ մենք ունենք նման հետաքրքիր փաստ, որին պիտի անպայման անդրադառնանք։ Միշտ եւ ջրօրհնեկի ջուրը հենց այնտեղից Ուժիչ ենք ջուրը։ հանում։ Գեղարդավանքը, Սուրբ Ավազանը։ Լավ սառը ջուրը։ Ես ոնց եմ սիրում այս մեր աղբյուրների ջրերը։ Սա այսինքն 1956-ին են կանգնեցրել, էլի։ Վերակառուցել են աղբյուրը։ Հա։ Սա էլ էս եկեղեցու հենապատերն է։ հենապատերն Սրանք հենապատերն են։ Իսկ բուն պատը այ են վերևի տեսնում ես մեծ քարերը։ Հա։ Անկյունակարը հստակ երևում է։
Իրականում այդ ժողովրդական սրբավայրերը սովետական 70-ամյա անաստվածության տարիներին մեր ժողովրդին մեր եկեղեցու եւ քրիստոնեության հետ կապող յուրօրինակ օղակներ են, անհրաժեշտ օղակներ, եւ այսքան ժամանակ գործողությունների գնալով, ուսումնասիրելով ես մի հետաքրքիր առանձնահատկություն եմ նկատել, շատ ուղղափառ է մոտեցումը։ Միգուցե առանց գիտակցելու, միգուցե առանց խորանալու դավանաբանական նյուանսների մեջ, բայց մոտեցումը ժողովրդի անգամ ուխտագնացություն անելու կատարելու ձևերը Սահակ Պարթևից եկած եւ եկեղեցու այլ հայրապետների սահմանած կանոններով են անում առանց իմանալու, այսինքն դարերի վեր այդ ավանդույթը, այդ տրադիցիան, որ պահվել է կրկնելով, իրանք հետևել են այն ճշմարտություններին, որ պաշտոնական եկեղեցին է նրանց ժամանակին հրամցրել։ Հակասություն ես չեմ տեսել գրեթե որևէ տեղ պաշտոնական եկեղեցու դավանանքի հետ։ Բարև ձեզ։ Տիկին Գոհար, նախ ինչ մասունքներ են այստեղ տեղափոխել։ Ունենք մասունքներ, որ չենք գնում հենց իրանց տեսնելու համար, չի կարելի, դա որ հիվանդներ են գալիս, հիվանդների համար նոր մենք հանում ենք։ Որ մասունքներ են, Տիկին Գոհար։ Սուրբ Գևորգ, Սուրբ Սարգիս, Սուրբ Հովհաննես, դրանք բոլորը եղբայրներ են։ Այդտեղ գալիս են հիվանդ մարդիկ, մարդկա որ չի հղիանում, նրանք են գալիս։ Մենք այս շուշպեկը, որ կա շորերը, դրանցից ենք իրանց մեջքերին կապում գնում են, Փառք Աստծո, ամեն ինչը նորմալ լինում է, թե հիվանդների, թե բոլորի համար։ Գնում եմ ձեռագիրը ուսումնասիրելու համար, ասում են, գիտես, դու իրավունք չունես դա կարդալու։ Ասում եմ, ինչի, չի հիշում, ինչի։ Բայց գիտի, որ ես իրավունք չունեմ, որովհետև ժառանգաբար նախնուց ստացած այդ տեղեկությամբ գիտի, որ հոգեորականն էր դա առաջ կարդում։ Հոգեորականներ օրինակ հմայիլ է կարդում դիվահալածության ծես կատարելու ժամանակ եւ տարատեսակ այլ ծեսերի ժամանակ եւ ես աշխարհիկս իրավունք, ասինքն այդ հիշողությունը թեկուս աղավաղված, բայց էլի ուղղափառության ծիրում ժողովուրդը պահել է։ Տիկին Գոհար, ավետարաններ եմ տեսնում։ Այո, սրանք հին ավետարաններ են, սրանք դարերի է, նոր չի, շատ վաղուց։ Ինչ վիճակում է։ Աղոթից։ Սրանք էսել բանի է։ Սա նարեկա։ Դա նարեկն է։ Սա նարեկա։ Հա, դա նարեկն է։ Սա հրաշագործ նարեկն է։ Հա, էսի հենց իր հին կազմն է։ կազմն է, Իրանն հա։ էլ ուղղակի տագն է կազմը, սա ես եմ նորոգեւրին, որ շատ չփչաներ էլի։ Ես կարդում եք ավետարանից հատվածներ։ Հա, կարդում ենք, հա, ավետարանից հատվածներ կարդում ենք։ Վաչական հայրիկ, քանի սերունդ է պահում այս գրքերը սուրբ։ Այս գրքերը ես դրան չեմ կարող պատասխանել։ Դուք Քանի որ շատ ես 32 թվից ծնված մարդ եմ, աշխս բացել եմ ու տարածել եմ հասուն արդեն, իմացել եմ, որ գրքերը կա իրենց տանը։ Սուրբ Գևորգը շատ պաշտպաններ է, շատ հաջախորդներ է ունեցել, եկել են, բուժվել են այստեղ գյուղը։ Ժամանակ բժշկությունը որ քիչ էր, բերում էին Սուրբ Գևորգ, մոմ էին վառում, խոսում են, ավետարանային տալիս համբուրել եւ ճանապարհում են այդ մարդկանց։ Ուղղակի ուխտագնացություն շատ էր այն ժամանակ, շատ է գալիս։ Հիմա շատ են, հիմա Հիմա էլ էլ ավելի շատ։ Դե հիմա ուխտանում գալիս տեղ մենք այս Սիվանը դրեցինք հատուկ իրանց քնելու ուխտագնացություն որ չես, բոլորը սրանք որ ամեն մեկը իր սրտից մի տան բերե կախել է։ Նարեկը 1789 թվի է։ Հիշեք, հա, 1789 թվի Պոլսում հրատարակված։ Բայց կայս որ գրածա նորոգել եմ, բժշկության ուղղակի Չէ, ես դուք մի քիչ չէ։ վախ եմ ապրում։ Դուք չել մատենադարանում որ տակ, իրանք նախթղթերը կբուժեն, որովհետեւ Գիտեք քիչ եմ տալիս, ոնց որ ես ասում եմ կարողա տանեմ վերցնեն ու մենք վախ ենք չեն ապրում կարող էլի վերցնել։ Չէ, դրանով։ դուք պատվիրում եք, իրանք մաքրում են, բուժում են գրքերը, մասնագետները, ես ձեզ նույնիսկ կարող եմ ուղղորդել։ բոլոր այդ փոքրիկ մատուրներում, ուր մենք գնացինք դեպի ապարան ուխտագնացության, կային տարբեր
գրքեր, տարբեր թղթեր, տարբեր գրություններ, հմայիլներ, անգամ թերթեր, որոնց վրա ուղղակի գրված էր աղոթք, գուցե տպագիր էր, բայց ոչ շատ հին, բայց այդպես սուրբ արած պահում էին դրանք որպես սուրբ մասունքներ, որպես սուրբ իրեր ու կար ակնածանքը, հա, վերաբերմունքը ու այդ կտորներով փաթաթած անպայման պահում էին։ Գրքերի զորության մասին կխնդրեի խոսենք, Հայկ, եւ որքանով է այնտեղ գնացող մարդը, ուխտագնացության գնացող մարդը հասկանում ինչի հետևից է գնում։ Գնում է գտնելու գիրքը, գրքի զորությունը, թե գրի զորությունը։ Եվ այդ գրքերի պահողները, որ ընտանիքներով այդքան տարի պահում են ու հաճախ վախենում են տալ անգամ վերականգնում։ Ես կցանկանայի, որ մենք ավելի շատ դա անցալենք եւ ոչ թե դա իմ սուբյեկտիվ ինչ-որ ցանկությունն է, այլ դիտարկումների հետևանքով, որ այդ գրքերը ոչ թե գիրն է անցալվել որպես սրբազան, այլ գիրքը իր բովանդակությամբ եւ թեպետ այդ տերերը շատ հաճախ չեն գիտակցում գրի բովանդակությունը, բայց մի հստակ գիտակցում ունեն, որ այն սուրբ է։ Այ մի դեպք կարող եմ ես պատմել, գյուղերից մեկում կար մի հմայիլ եւ մի հատ շատ ծեր բարի կին էր, ասած 16 տարեկանից սկսած այդ գիրքը հմայիլը բաց չեմ տեսել։ Կարող ես կարդալ։ Ես ասացի այո, կկարդամ։ Եվ վերցրեցի ու սկսեցի կարդալ Գևորգ Զորավարին նվիրված աղոթքը այդ հմայելի միջից, հուզվեց ու ասաց, գիտես, սովետական շրջանում չէին մկրտում, արգելված էր։ Ես մկրտված չեմ, հավատում եմ Աստծուն եւ քո կարդալը թող ինձ համարվի մկրտություն։ Օրինակ, ինչ վերաբերում է մյուս բոլոր ձեռագրերի կամ տպագիր սրբություններին, որ մարդիկ ունեն, այո, դուք ճիշտ եք նկատել, շատ հաճախ ուղղակի աղոթքները երբեմն արտագրվում էին գրաճանաչ մարդկանց կողմից, ովքեր ըստ էության հասկանում էին հին հայերենը կամ տառերը նմանակելով էին արտագրում, եւ տնից տուն բազմացնելով, սուրբ գրքերի մեջ դա պահելով, այդ թերթիկները մի օր, երկու օր վերցնում տանում են իրենց տուն, որպեսզի այդ սրբության զորությունը լինի։ Եվ այստեղ էլ այդ մասունքի ընկալումը, մասունքի ուղղափառ ընկալումը, որ հպումը մասունքին օգնում է, բժշկում է, եւ այն իրը կամ այն թղթի կտորը, որ մասունքի մեջ է, ինքը ինչ որ չափով դառնում է զորակից այդ մասունքին։ Այդ թղթերի բաժանումը եւ թղթերի արկայությունը, որ 20-րդ դարի 30-ական, 40-ական, անգամ 50-60-ական թվականների են այդ արտագրությունները, այդ դրա հետևանքն է։ Մինչդեռ նա զայս խոսեր ընդ նոսա, ահա իշխան մի մատուցյալ երկրպագաններ նմա եւ ասեր դուստր իմարդ եւս վախճանեցավ, այլ եկել դիցես ձեռն քո իմո նրա եւ գեցե։ Բայջան Ես իհարկե գրափար մի քիչ գիտեմ, բայց հաստատ քեզ չեմ հասնի։ Հիմա ավետարան եմ։ Հա, խնդրում եմ, որովհետև այստեղ տեսնում եմ նաև բժշկության հատվածը։ Ավետարանը, այսինքն ինքը սա Մաշտոց ծիսարանն է, որով կատարվում են եկեղեցու բոլոր ծեսերը 1836 Փառք Աստծո, որ գոնե թիվը այս մի փոքր բանի վրա պահպանվել է 1836 թիվ։ Էս է բանը, բայց ոչ։ Բնականաբար ձեր տոհմը քահանաներից է, չէ՞, Այո, Տեր Պողոսյան, մերոն եւ անշուշտ իրանք բնական է, որ կունենային ծիսարանը, որը Մաշտոցը քահանայի ձեռքի գիրքն է, հա, որով ինքը կատարում է բոլոր ծեսերը։ Էս իր սունդուկն է, էսի վաղուց վայետ էլ ոնց եղե, էսի հետն է այս սունդուկն է։ Իրա բանն է։ Ապաստարանը կարելի ասել։ Այդ ակով երևի հետները մուշից բերել։ Հա, այդ ձև, հա։ Իսկ հենց այդ ձև ենք մենք պահում։ Թաշկինակի մեջ։ Իրա շուշպերքի մեջ, մենք սրանք շուշպային եմ ասում, իրա բաներն են։ Եկեղեցում ընդունված է ծածկոցները։ Հա, շուշպային ասում։ Հա։ Էսա։ Վայ, Աստված։ Մարդիկ գալիս են կներեկել, ասեմ, էս խաչը, որ շատ ծանր հիվանդ են, էպիլեպսիա է իրանց մոտ են։ Էս խաչը կուլա գնաց է ու հետ է եկել։ Էս ցեփով խաչը։ Դե դու գիտեք, արդեն սրանք ամեն մեկը իր նշանակություն ունի, ամեն քարը իր զորությունն ունի։
Ինձ թվում է Տիկին Գոհար, իհարկե հավատքի ուժն է, չէ, որ մարդուն Այո, բերում է։ այո, հավատքի ու շատ հավատքով։ Այստեղ ամեն օր, որ ասեմ, գալիս են լեփլեցուն օրեր կա, Ну, սա մասնատուփ է, Ու մեջը գրառումով, ինչն է հավանաբար, Սուրբ որևէ մասնուն կա, ինջալոց գիրը գրեթե անընթեռնելի է եւ կարող է նաեւ գախնագրովել լինի, որովհետեւ այդ ժամանակ շատ ես միշտ ընդունված է ցանկություն եմ ունեցել, որ սրա գրելու, պատասխանը իմանամ, բառից հաշ չեմ գրելու Սա մասնատուփ է Տիկին Գոհար, այսինքն մեջը սրբազան ինչ որ մասունք է դրոշմած։ Հա։ Հա, 7-ն է եղել։ մկրտիչ, կողակից, Ես նկարեմ։ հարին, Այս տառերը, որ հետո մենք հա, վերծանենք։ հիշատակ է Սուրբ Խաչս։